Ռազմական ուսուցման գործընթացն ազգային բանակի մարտական պատրաստության կարևոր բաղադրիչն է։ Ուսումնական փուլի մեկնարկով սկսվում է ռազմական ուսուցման գործընթացը, որի ժամանակ զինվորները ձեռք են բերում տեսական և գործնական անհրաժեշտ գիտելիքներ, հմտություններ և ունակություններ, զարգացնում են իրենց զինվորական վարպետությունը։ Մի գործընթաց, որը ներառում է ընդհանուր և մարտավարամասնագիտական, տեսական ու գործնական պարապմունքները, համալիր մարզումները, հրաձգությունը, զորավարժությունները։ Այս ամենի նպատակն էլ անշուշտ մարտունակ զինվորի ձևավորումն է։ Այն զինվորի, ով ռազմական ուսուցման գործընթացում յուրացնելով զինվորական ծառայության պահանջները, զինվորական մասնագիտության առանձնահատկությունները և զարգացնելով բարոյակամային հատկանիշները, ստանձնում է հայրենիքի պաշտպանի սուրբ գործը։ Ի վերջո, յուրաքանչյուր զինծառայողի գիտելիքներից ու մարտական պատրաստությունից է կախված մեր զինված ուժերի մարտունակությունը։ Լինես հրաձիգ, տանկիստ, կապավոր թե հրետանավոր, միևնույնն է, պետք է ամենայն լրջությամբ ու պարտքի զգացումով մոտենաս մասնագիտությանը, խորապես յուրացնես նրա նրբությունները, ձեռք բերես անհրաժեշտ ունակություններ։ Եվ ինչպես նախորդ տարիներին, այնպես էլ 2011 թվականին հայ զինվորը քաջ գիտակցել է, որ հակառակորդի հնարավոր ոտնձգությանը հակազդող միակ զսպաշապիկը թե իր, թե մեր զինված ուժերի մարտունակության բարձր աստիճանն է։ Hey!